Vivaro Express-ի համեցիշ, մինչև 200 տոկոս հետ կաշիշ։ Տոսե կենտրոնի հրապարակմանը այն մասով, թե Հայաստանում կան ռուսական ազդեցության գործակալներ, նախ հետաքրքիր է ձեր տեսակետը այս հրապարակման վերաբերյալ եւ նաեւ այնտեղ շոշափում է ձեր խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի անունը, խնդրում եմ անդրադառնալ նաեւ սրան, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Միանշանակ այստեղ երկու կարծիք լինել չի կարող։ Կարող եմ վստահաբար ասել, որ ազգային Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը այն ջանասիրությամբ եւ ենտուզիազմով, որ այսպես գաղտնալսումներ է իրականացնում քաղաքական դաշտի ընդդիմախոսների նկատմամբ, եթե նույն ենտուզիազմով զբաղվեր այսպես արտաքին վտանգները կանխարգելելու, դրանք բացահայտելու ուղղությամբ, մենք այս առումով բավականին լուրջ քայլ կունենայինք, սա այս մասով։ Ինչ վերաբերվում է պարոն Ծառուկյանի հետ կապված դիտարկմանը, մարդու անձնագրի պատճենը կարող է լինել ցանկացած մեկի մոտ եւ այստեղ որևէ էքստրաօրդինար կամ աշխարհասասան բան պետք չէ փնտրել։ Կարծում եմ, որ այստեղ լուրջ անելիք ունեն մեր ազգային անվտանգության ծառայությունները, կրկնում եմ, որ փոխարենը ներքին թշնամիների կամ ճակերտավոր մտածածին թշնամիների դեմ պայքարել է, եթե իրենց այդ ռեսուրսները եւ ներուժը օգտագործեն արտաքին վտանգների, արտաքին հնարավոր մարտահրավերները բացահայտելու, կանխարգելելու ուղղությամբ, կարծում եմ, որ մենք նմանօրինակ խնդիրների դերևս չենք բախվի։ Դուք տեսնում եք, բայց ուժեր, ովքեր կարող են նման գործունեություն իրականացնել, կան մեր երկրում նման ուժեր։ Ես առայժմ ազգային անվտանգության պետը չեմ եւ անուններ, այո, տալ եւ ինչ-որ պնդել, ին վրա այդ պատասխանատվությունը չեմ վերցնի, պարզապես օգնենք մեր ազգային անվտանգությանը եւ հիշեցնենք, որ դոսիե կայքը ըստ օթուն կախված լուրերի պատկանում է Միխայել Խադարկովսկուն։ Մենք գիտենք Միխայել Խադարկովսկին, ամենա ասենց հայտնի ռուս անդիմադիր գործիչներից է եւ առհասարակ այն տեղեկությունը, որը հայտնվում է դոսիեում, ինքը թե նախկինում, որովհետեւ սա առաջի հրապարակումը չէր, թե այսօր, բացի այն տեղեկությանը, որը վերաբերում է Հայաստանի Հանրապետությանը, ինքը ավելի շատ հարցեր է առաջացնում, քան պատասխանները տալիս, այսինքն մեղմ արտահայտում։ Շնորհակալություն։